teman mi kich sharunakelov u Tikin Gyuregyan-i asatsin el karch arzagankelov Tikin Avanesyan-i nerkayatsrats kartsvaska ըստ էության նույնն է Հայաստանի բոլոր մարզերում այսինքն այնտեղ հատուկ տարբերություններ չկան ու չեն էլ կարող լինել ըստ էության որտեվ աշխարհում էլ է նույն կարծվածքը այսինքն հիմնական ավան պատճառը սրտանոթայիններն են հետո օնկոլոգիան հետո Diabeta. Բայց ես ուզում եմ ամեն դեպքում անդրադառնալ թե զեկույցին եւ թե Տիկին Ավանեսյանի հնչեցրած թեզերից որոշներին. Առաջինը մի ընդհանուր դիտարկում եմ ուզում անել, որը այսօրվա անելիք չի, բայց մյուս տարի հաստատ արժի անել։ Տիկին Ավանեսյան, ես վերցրել եմ վերջի 4 տարիների զեկույցները առողջապահության մասով, իրենք կառուցվածքով ընդհանուրություն ընդհանրապես չունեն։ Այսինքն, երբ որ ուզում ես կարդաս մի անծանոթ մարդ, ուզում ես օրինակ 21 թվականի զեկույցը համեմատի 22-ի հետ, չեմ ասում ծավալը միայն, որ օրինակ այս դեպքում մի edge եւ մի քիչ է եւ այստեղ 4 edge է, իհարկե լավ է որ 4 edge է, այսինքն շատ բան է գրված, ես առաջարկում եմ մյուս տարիները ոնց որ կամ պատճենել այս տարբերակը, որ հասկանալի լինի տարբերությունները, կամ ինչ որ մի ստրուկտուրա վերցնել, որ կարդացողը հեշտ հասկանա։ Ես ընդհանուր ու հիմա կոնկրետ էլի։ Տեսեք, այս հարցը բարձրացված, ես ուզում եմ մի քիչ ավելի մաթեմատիկորեն անդրադառնամ։ Այստեղ կա մի մաթեմատիկական սխալ 2022 թվականի ընդհանուր դեպքերի վերաբերյալ։ Նշված է, որ թիվը կազմել է 786864, հաջորդ նախադասության մեջ գրված է 2018 թվականի համեմատ սպասարկված դեպքերի թիվն աճել է 287825-ով կամ 125%-ով։ Ուրեմն նախ լավ կլներ իմանալ, թե օրինակ 19, 20, 21 թվերին էլ ինչքան են եղել այդ թվերը, եւ երկրորդը, եթե մենք 125%, եթե մենք 786-ից հանում ենք 287, ստացվում է 498839 եւ աճը ելնում է ընդամենը 57%, ոչ թե 125%։ Ես ենթադրում եմ, որ սա սխալ է, բայց կարևոր սխալ է, որովհետեւ չես հասկանում, ի վերջո 125%-ով, որը 2 եւ ավելի անգամ աճա, թե ուրիշ աճա։ Սա շատ կարևոր է եւ միանգամից էլի արձագանքելով Տիկին Գյուրեղյանին, Տիկին Գյուրեղյան դժվար է գնահատական տենց տալ, շատ դժվար է, ու ոչ միայն Հայաստանում, թե ամբողջությամբ պահանջարկը ինչքան է եւ մենք քանի տոկոսն ենք փակում, բայց Տիկին Ավանեսյանի նշած թիվը, որ մենք բյուջեից դժբախտաբար մինչեւ հիմա ծախսում ենք մոտ 1.4%, բյուջեից չէ, ՀՆԱ-ից մոտ 1.4% եւ բյուջեից էլ մոտ 5.5%, իսկ տարբեր մեր գործընկերներ ռեկոմենդացիաներով դա պետք է լինի բյուջեից մինիմում 12%, իսկ ՀՆԱ-ի դեպքում 3-4%, ի դեպ երկրներ կան, որ օրենքով ֆիքսել են, որ օրինակ 4%-ից ցածր չպետք է լինի հանրային ծախսերը։ Բայց նաև գնահատականները այնպիսին են, որ Տիկին Ավանեսյանը կարծում եմ կհաստատի, որ մենք մոտավորապես 700 միլիարդ փող ենք ծախսում առողջապահության վրա բոլորս, մեր գրպանից եւ բյուջեից, գործող ապահովագրական ընկերություններից եւ այլն։ Եթե դեմ չեք, ես այդ պրոբլեմները ֆիքսեմ, հետո Տիկին Ավանեսյանը արձագանքի, որպեսի բան չանենք, էլի, շատ չգնանք առաջ։ Ի դեպ թվերի մասով Տիկին Ավանեսյան, ես կարծում եմ, նաև ճիշտ է ամեն դեպքում անցյալ տարվա թվերը ներկայացնել, նույնը վերաբերում է օրինակ ռուսկաբանական վիրահատությունների։ Մենք գիտենք, որ աճը տեղի ունենում, բայց աճի տեմպը, որ տեսնենք, ավելի հստակ կունենանք այդ ամեն ինչը։ Հիմա վերադառնալով կարևոր թեմաներին, տեսեք, շատ լավ է, որ մենք ունենք մայրական մահացության անկում, եւ այո, դժբախտաբար մենք 20-ին էլ ունեցան COVID-ով պայմանավորված մայրական մահեր, եթե չունենայինք այդ մահերը, մենք կունենայինք գրեթե ցուցանիշի առումով մեր երազած ցուցանիշներից որևէ մեկը, այսինքն շատ բարձր ցուցանիշ կունենայինք, ու լավ է, որ անկում է արձանագրվում, ես այդ մասը կարևորում եմ, ինչու, որտեղ սրանք մայրական եւ մանկական մահացությունները հենց համակարգի աշխատանքի ցուցիչ են։ Եթե հիվանդացությունը օրինակ համակարգի աշխատանքի ցուցիչ չէ, այլ մեր ապրելակերպի, ապա դա այդ ցուցիչը։ Բայց այդտեղ մի հատ նյուանս կա մանկական մահացության մասով։ Տեսեք, դուք ասցիք, որ մանկական մահացությունը իհարկե գնալով նվազում է, բայց մենք ունեցել ենք էլի COVID-ի պատճառով կտրուկ աճ, 19 թվականին մեր մոտ եղել 61 պրոմիլ, 20 թվականին 7.4, 21-ին հետո իհարկե անկում, և հետո էլի մի փոքր անկում,
Ես կարծում եմ, որ մենք պետք է փորձենք ստեղ շատ ուշադրություն դարձնել եւ մանկական մահացության մեջ մանկաբուժական ծառայության եւ առողջության առաջնային պահպանման մասով եւ հիվանդանոցային պահպանման մասով մենք պետք է հավելյալ ջանքեր գործադրենք, որպեսզի մեր այդ երկու օղակները կարողանան մեզ վերադարձնել, առնվազն մի հատ լավ ցուցանիշի եւ ելի իջացնել։ Ես այդտեղ անկեղծ ասած ռիսկեր եմ տեսնում, հատկապես օրինակ հաշվի առնելով, որ մենք անցյալ տարի մանկաբուժական թերապևտիկ գների նման զեկույցների ավելի այսպես ընթերցողի համար ճիշտ կառուցվածք ունենալու առումով միշտ բարելավման տեղ կա եւ մենք կաշխատենք հաջորդ տարի դրա վրա եւս ուշադրությունը սևեռել մեզ։ Պիտի ասեմ, որ ինչպես գիտեք, ամեն գերատեսչություն իր մասով զեկույցը բավական մեծ ծավալով ներկայացնում է, որտեղ մենք ներկայացնում ենք մեր բոլոր ծրագրային այսպես հաշվետվությունը, այն բավական մեծ է, 4-ից չի, բայց դրանից հետո սեղմվում է ընդամենը մի փոքր մասն է, հատվածն է մտնում եւ երբեմն էլ այդ առումով կառուցված ածքի շեղումներ լինում են, կաշխատենք այդ մասը իհարկե հաջորդ տարի շտկել։ Պատվաստումների մասով շատ լավ է, որ ասացիք, որտեղ ես կարծես բաց թողեցի իմ զեկույցի մեջ այս հատվածը։ Իհարկե մեզ համար մեր ազգային օրացույցով սահմանված պատվաստումների պատշաճ մակարդակ ապահովելը կարևորագույն անվտանգային խնդիր է եւ մեր COVID-ը հենց ցույց տվեց, թե երբեմն այսպես մի քիչ մոռացության մատնված վարակիչ հիվանդությունները ինչպիսի աղետ կարող են հանդիսանալ, եւ մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանը ավելի ու ավելի ունենալով թե տուրիստական հոսքեր, թե այսպես շարժերի մեծացում, միանշանակ վտանգների ներթափանցում և մարդկանց շփումների արդյունքում եւս այլ վարակիչ հիվանդությունների հիվանդանալը քանի գնում այնքան մեծ խնդիր է դառնում։ Պիտի ասեմ, որ հենց ԿԿԽ-ի իմ վերած ձեր վերած ցուցանիշը զեկույցի մեջ դա վերաբերում է ընդհանուր բոլոր պատվաստումների միջին ցուցանիշին, իսկ ԿԿԽ-ի մասով ուրեմն 2020 թվականին մինչև 20 թվականը եղել է 96%, 20 թվականին պարզ պատճառով որոշակի նվազում ենք ունեցել, հետո արդեն 22 թվականին 94% է կազմել, 23 թվականի այս առաջի 3 ամիսների մասը ասեմ, սա իհարկե ուղենիշային է, սրանք իհարկե տարվա վերջ կհստակեցվեն, կազմը 95% 1 տարեկաններին է եւ 94% արդեն երկրորդ դեղաչափին է, այսինքն տենդենսը նկատելի է ավելացման, բայց միանշանակ մենք պետք է ամեն ջանք գործադրենք, որ վերականգնենք 96-7% ուրեմն ԿԿԽ-ի ցուցանիշները եւ մյուս մասերով են։ Առանձնապես ուզում եմ ասեմ, որ 22 թվականի երկրորդ կեսին ահագին ուրեմն ավելացել են MPV մարդու պապիլոմավիրուսով ուրեմն վիրուսի դեմ պատվաստումները, ինչը ուրախալի է, ես հույս ունեմ, որ հակապատվաստումային ցավոք սրտի այն վնասը, ինչ որ հասցվեց ժամանակի ընթացքում, դա կնվազեցվի եւ մենք կունենանք նաեւ այս ուղղությամբ առաջընթաց։ Հիմա կոնկրետ թվեր այս պահին ձեռքիս տակ չկա, բայց մենք կարծես վերջի 4 ամիսներին արել էինք այնքան պատվաստում, ինչքան ողջ տարվա ընթացքում, այսինքն աճը բավական նկատելի է։ Ինչ վերաբերվում է պատվաստումների այսպես ավելի պատվաստումները հավաստող փաստաթղթեր ունենալու միայն պարագայում թողելու կրթական կամ մանկապարտեզներ, հաստատություններ, իհարկե քննարկման առարկա են եւ ինչպես ասացի, քանրային առողջության մասին օրենքը այս պահին գտնվում աշխարհանառության մեջ եւ մենք երկար ուրեմն եւ մասնակիցների եւ շրջանառվող այդ գերատեսչությունների հետ քննարկել ենք։ Մենք այսպիսի միջոց ենք առաջարկել, որ հաշվի առնելով էլ COVID-ի փորձը, եթե կա համաճարակային իրավիճակ, ապա այո, պատվաստումները դրանք այն կարևոր գործիքներն են, որոնք զսպում են հիվանդացությունը եւ հանրային ուրեմն անվտանգությունը շատ ավելի, առողջությունը շատ ավելի կարևոր է, քան թե մեկ անձի ուրեմն շահերը։ Այսպիսի ուրեմն ձևակերպ
կերպում ենք տվել, բայց իհարկե գալու է օրենք ազգային ժողով, այստեղ էլ կքննարկվի։ Ինչ վերաբերում է վիճակագրությանը, իհարկե կլինեն տարբերություններ, որտեղ մենք ամփոփել ենք 22 թվականը, բայց դեռ ընդհանուր մեր վիճակագրական տվյալների ամբողջ շտկված տարբերակը դեռ հլը հրապարակված չէ եւ որոշակի 22 թվականի հետ որոշակի փոքր ինչ որ շեղումներ հնարավոր են եւ կարող են լինել։ Մասով մենք եթե վերջնականը վիճ կոմիտեն ենք վերցնում, ինձ թվում է պետք է իրանց հետ աշխատենք, որ չլինեն այդ տարբերությունները։ Ինչ վերաբերում է այս թվերին, դուք ամեն դեպքում չանդրադարձաք, ես կխնդրեմ դուք ուղեք, ես չգիտեմ ժամանակ կա փոփոխություն անելու այս փաստաթղթի մեջ թե չէ, որտեվ արդեն կառավարության որոշումով ներկայացված է, բայց ամեն դեպքում արժի։ Ակնհայտ է այդտեղ, Հովանեսյան 57.8%-ով աճը, այլ ոչ 125, բայց եթե թույլ կտաք, այդ պարզա հիմա չեն կարող պայմանանենք։ Տիկին Հովանեսյան, դուք ԿԿԽ-ի ծածկույթը նշեցիք, լավ է իհարկե, ԿԿԽ-ն այսպես կոչված այդ ուղենիշային պատվաստում է, բայց մենք ունենք դիֆտերիայի վտանգ, կապույտ-հազի վտանգ, այսինքն ամեն դեպքում մենք պետք է շատ աշխատենք, որ բոլորի դեպքում ունենանք բարձր ցուցանիշներ, ու իմ առաջարկը հենց ոչ առողջապահության իմաստով ոչ պատերազմական պայմաններում այնպիսի ցուցանիշներ ունենալն է, որպիսի պատերազմական պայմաններում, երբ որ հարուցիչը տուրիստի, միգրանտի հետ գա Հայաստան, մենք լոկալ տարածում չունենանք եւ բազմաթիվ հետազոտություններ ցույց են տալիս, որ օրինակ հակահամաճարակային միջոցառումներից հենց լոկալ բնակչության լավ իմուն շերտն է պաշտպանիչ գործոնը եւ ոչ թե օրինակ սահմանին ստուգել այդ մարդիկ ունեն այդ պատվաստումները, թե չէ, որը որոշ երկրներում կիրառվում է, այսինքն դա այդքան էլ էֆեկտիվ չի։ Եվ վերադառն դուք որոշ բաների չարձագանքեցիք մանկաբուժության մասով ուշադրություն դարձնելուն, ենթադրում եմ ամեն դեպքում դրան ուշադրություն կդարձնեք, էլի հարցեր կա ձեր ելույթի հետ կապված, բայց չեմ ուզում հիմա անդրադառնալ, մի բան ընդհանրապես հարցնեմ ավել։ Ինսուլտի ծրագրի վերաբերյալ, ես գիտեմ, որ 2022 թվականին ավելացվել է 4-րդ կենտրոնը Երևանում ինսուլտներ սպասարկող, մեր տերմինաբանությամբ եւ տրոմբոլիզ եւ տրոմբեկտոմիա իրականացնող, բայց նաեւ գիտեմ առողջապահության կենտրոնացվածության մակարդակի անհրաժեշտությունը շատ նեղ մասնագիտացված ծառայություններ մատուցելիս, ու կարծում եմ, որ պետքա նախարարությունը շատ ուշադիր լինի, որպեսզի մենք չունենանք շատ ծրված ծառայություններ, այնպես որ օրինակ պացիենտների նույն թվի դեպքում համապատասխան կենտրոններ հասնեն շատ քիչ թվով պացիենտներ, որտեվ դա բերելու է որակի անկման եւ դա բերելու է մահացության բարձրացման։ Իհարկե ողջունելի է եւ Գյումրի լավ նախադեպը եւ մոտ ապագայում Վանաձորի նախադեպը, դա բայց աշխարհագրական հասանելիության հարցն է լուծում։ Իսկ Երևանում 4 կենտրոն ունենալը ոչ մի կերպ աշխարհագրական հասանելիության հարց չի լուծում, եւ ես կարծում եմ, որ կամ որևէ կենտրոն, որ թեր բեռնվածը պետքա դառնա միայն տրոմբոլիզի կետ, այսինքն տրոմբեկտոմիա չարվի, տրոմբոլիզը ավելի պարզ պրոցեդուրա է, կամ ուրիշ լուծումներ պետք է տրվեն, խնդրեմ սրանել արձագանքեք։ Փորձեմ վերջից գալ եւ նաեւ անդրադառնալ իմ բաց թողած եւս մի քանի կետի։ Միանշանակ համաձայն եմ, ինչպես ասում եք, մենք երկու հարց ունենք լուծելու աշխարհագրական հասանելիությունը, որը
Gyumri Vanadzorov եւ հետագայում էլ Գորիսում ունենալու այս ծառայությունը, պիտի որ այս փուլը ավարտած համարենք։ Ինչ վերաբերում է Երևան քաղաքին, այո, ռազմավարությունը եւ հաշվարկները եւ նաեւ ստրոկի խորհրդի ուրեմն ռեկոմենդացիաներն են, որ 3 կենտրոնը լիարժեք բավարար է մեր պահանջները բավարարելուն եւ մենք միանշանակ դրան համաձայնենք։ Դրա հետ կապված 2022 թվականի նոեմբեր ամսին, եթե չեմ սխալվում, հոկտեմբեր-նոեմբեր ամսից սկսած, լայնածավալ գնահատում է իրականացվել բոլոր կենտրոնների, այդ թվում նաև այն կենտրոնների, որոնք արդեն այս 2 տարի է իրականացնում են ծրագիրը։ Կազմվել է այս կենտրոնների ուրեմն առաջարկների ցանկ և ընդհանուր ծրագրի ուրեմն պայմանների որոշակի վերանայում, ավելի խստացում։ Կենտրոններին այս առաջարկները արդեն փոխանցվել են անցյալ տարի, կապված թե թվականակի փոքր լինելու, թե ուրեմն, ինչպես ասացի, պացիենտին ընդունելուց մինչև գործողությունը անելու ժամանակի եւ այլն եւ այլը, սարքավորումների հետ կապված, եւ ուրեմն տրվել է ժամանակ 6 ամիս, որպեսզի այս կենտրոնները բոլորը իրենց առջև դրված խնդիրները լուծեն, եւ սա նորմալ process է, որովհետեւ մշտապես մենք պետք է աշխատենք որակը բարձրացնելու վրա եւ 6 ամիս հետո, երբ որ դա հաղթարվի, հաջորդ էլի լինելու են ուրեմն ռեկոմենդացիաներ, որոնք պետք է իրագործվեն։ 6 ամիսը լրանալուն պես, կարծեմ մի քան 2-3 ամսից արդեն լրանում է, եթե չեմ սխալվում, այնքան արագ է տարին թռնում, որ նորից կվերագնահատվեն բոլոր կենտրոնները, 4 կենտրոնները, եւ այս վերագնահատման արդյունքում կմնան միայն 3-ը։ Եվ այս 3 կենտրոններով էլ արդեն կամփոփենք մեր ընդհանուր ծառայության հասանելիությունը։ Ինչ վերաբերում է մանկաբուժությանը, եւ կարծում եմ շատ ընդունելի է ձեր դիտարկումը, համեմատականը հասկանալու եւ թվերի նույնական ըմբռնում ունենալու համար, ճիշտ է, որ ցույց տրվի թե նախորդ, թե աճի տենդենսը, եւ հաջորդ անգամ այդպես էլ կանենք։ Ուրեմն չենք ավելի սեղմված տա ինֆորմացիան, որ հասկանալի լինի ընթերցողի համար։ Թվերի հետ կապված ուրեմն մաթեմատիկական առումով հաշվարկը կանենք, եթե կա փոփոխությունը կանենք այդ հաշվարկի ուղղությամբ։ Այստեղ կարևորը, որ թվային արտահայտումը ճիշտ է, այսինքն հստակ թիվը ճիշտ է, ես ստուգեցի մեր բանի հետ, ես ուրեմն մեր տվյալների հետ, ես կարող եմ նաև ներկայացնել հարցնչեց, քանի որ թվերը կան ձեռքիս տակ, ներկայացնեմ նաև նախորդ տարիների հետ համեմատականը։ Ուրեմն 2017 թվականին հետ համեմատ, այսպես թվեր ասեմ, հա, 17 թվականին այդ նույն ծառայությունների գծով մատուցվել է 349,296 դեպք, այսքան դեպքի համար, 18 թվականին 498,939, եւ արդեն 22 թվականին 786,000, ուրեմն 800, այո, երևի համեմատականը 17 թվականի հետ է եղել, մենք 3 տարիներն ենք։ Չէ, ընթացքիվը 340-ը 17%-ը դարրելա 18%-ը, ձեր դիտարկումը ճիշտ է, կուղենք։